ծանր վշտի հոգեվիճակը, ժամանակ եւ կեսար ուժեր է պահանջում, հոգեկան ուժեր է պահանջում, որպեսի մարդիկ նորից շտկվեն, նորից զգան կյանքը իրեն դաժան փոփոխություններով, այդ նոր վիճակով։ Զոհի տարբեր տեսակներ կան։ Կան զոհեր, որոնք միանգամից այնքան են տապալվում, այնքան են ընկճվում, որ իրենք այս իսկական իմաստով զոհ են դառնում, չկա պայքարի մղում, ինքնագնահատականը ընկնում է, հավասարվում է հողերին, ու էլ չի բարձրանում, և այստեղ նույնիսկ տեղի ունենում մի շատ հետաքրքիր հոգեբանական երևույթ, որ կոչվում է հոգեբանական նույնացում ագրեսուրի հետ, դահիճի հետ, այդ որ ասում են Ստոկհոլմյան սինդրոմ և այլն, հիմքում այս մեխանիզմն է դրված, որ գիտեք ինչ, եթե ինքը այդքան ուժեղ էր, որ ինձ այսպես տապալել է, հա, ջարդուփշուր է արել, արի կլինի ես գնամ դեպի ինքը, իրեն լավ ծառայեմ, հա, իր կողմն անցնեմ, որպեսզի ես նորից զոհ չդառնամ, այս շերտը մենք այսօր էլ ենք տեսնում, իրար հետ էին խոսում, ես ուղղակի կողքից այսպես լսում էի, ասում են պիտի բերեն Ադրբեջանի դրոշներն այստեղ, կգնանք կբարենք։ Հայրենասիրությունը բացարձակապես գավառամտություն չէ, հա, եկեք սիրենք մեր հայրենիքը, դա արժանապատվություն է։